Վրաստանի տարածքով Հայաստանի և Ռուսաստանի միջև բեռնափոխադրումների աճը ստիպում է այլ ընտրանքային ճանապարհներ փնտրել։ 2017-ին Հայաստանի և Ռուսաստանի միջև մոտ 1 միլիոն տոննա բեռնափոխադրում է տեղի ունեցել, ինչը 60%-ով ավելի էր 2016-ի համեմատ։ Իսկ վերին Լարսի ճանապարհի թողունակությունը այս պահին թույլ չի տալիս ընդունել այն ծավալը, որի պահանջարկը կա։ Հայաստանի առևտրային հիմնական զարկերը կստեպան Սմինդալ Լարս ճանապարհն առանց այդ էլ գերծանրաբեռնված է։ Օրական թույլատրելի 200-ի փոխարեն աշխուժ սեզոնին այստեղով անցնում է շուրջ 900 բեռնատար, դրանց 80%-ը բաժին է ընկնում Հայաստանին։ Վրաստանը ճանապարհի վրա թունել է կառուցում, փորձելով փոքրինչ թեթևացնել վիճակը։ Մայիսին Շվեյցարիայում վրաց-ռուսական համաձայնագիր ստորագրվեց ֆորս մաժորային դեպքերում Աբխազիայի և Հարավային Օսիայի միջով անցնող ճանապարհներն օգտագործելու վերաբերյալ։ Վրաստանցի փորձագետը, սակայն, զգուշավոր է, հայտնի չէ, թե երբ ու ինչ պայմաններում կյանքի կկոչվի այդ համաձայնագիրը։ Դա հիմնականում քաղաքական հարց է, որը տեխնիկական ոլորտի մարդիկ չեն կարող լուծել։ Այդ հարցը պետք է լուծվի քաղաքական մակարդակում, բայց մի բան հստակ է, ճանապարհի թողունակությունը նկատելիորեն պետք է մեծացնել։ Նույնը վերաբերում է աբխազական երկաթուղու գործարկմանը, որի մասին Հայաստանում պարբերաբար խոսակցություն է բացվում։ Վրացական կողմից երկաթուղին աշխատունակ վիճակում է, աբխազական կողմում թերևս նորոգման կարիք կլինի, բայց հիմնական խոչընդոտը այնուամենայնիվ քաղաքական համաձայնության բացակայությունն է։ Տնտեսագետ Վահագն Խաչատրյանը լավատես է հայ-վրացական տնտեսական հարաբերությունների հեռանկարը գնահատելիս։ Հայաստանում տեղի ունեցած թավշյա հեղափոխությունը մթնոլորտ է փոխել։ Հիմա այս ազատության պայմաններում միգուցե իսկապես բիզնեսը կարող է իրեն դրսևորել ազատ և իր տեղը գտնի հենց վրացական տնտեսության մեջ, և վրացական տնտեսությունն էլ իր տեղը կարող է գտնել այստեղ, որտեղ այլևս այստեղ հովանավորներ չի փնտրի, պաշտոնյաները չի ուզի ընկերություն բարեկամություն ունենալ։ Տնտեսագետը նշում է, որ երկու երկրներն արդեն եկել են այն համոզման, որ տարբեր տնտեսական միություններում գտնվելու հանգամանքը կարելի է օգտագործել որպես առավելություն։ Հայաստանցի գործարարները Վրաստանում, վրաստանցիները Հայաստանում կարող են հիմնել ձեռնարկություններ ու արտադրանքն ավելի նպաստավոր պայմաններով ուղարկել համապատասխանաբար Եվրամիության ու Եվրասիական միության շուկաներ։